Կայծակի հարվածի հետևանքով հունիսի 11-ի երեկոյան ժամը 7:30 խոշոր փլուզում է տեղի ունեցել Հրազդան Չարենցավան ճանապարհի կամուրջի վրա։ Վնասված 2 մեքենա կա, տուժողներ չկան։ Երթևեկությունը կազմակերպվել է հանդիպակաց ուղղությամբ 1 գոտիով։ Այս պահին տեղում աշխատում են փրկարար ծառայությունը եւ ճանշինը, իրականացնում են հսկողության եւ մաքրման աշխատանքներ։ 2 մեքենաներից մեկի վարորդը ոտքի պատրվածքով հիվանդանոց է տեղափոխվել, հայտնում է փրկարար ծառայությունը։ Սակայն հստակ պարզ չէ, այս խոշոր փլուզման պատճառը կայծակն է, թե օրինակ կամուրջի կոնստրուկցիաներն էին մաշվել։ Ուսումնասիրող խումբը տեղում քննություն է իրականացնում հանգամանքները պարզելու համար։ Իսկ առջևում զբոսաշրջային սեզոնն է։ Սևանից վերադարձող ճանապարհի այս հատվածը պիտանի չի լինելու առնվազն 2 սեզոն, մինչև մյուս տարի այս ամիսները։ Կայծակի հարվածի պատճառով կամուրջի կոնստրուկցիաները լուրջ փոփոխությունների են ենթարկվել։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Խուդաքյանն ու խումբը ժամանեցին դեպքի վայր, իջան կամուրջի տակ, դիտարկեցին եւ եկան եզրակացության։ Կամուրջի նորոգումը անհնար է։ Այս կամուրջը ուղղակի նորոգման ենթակա չի, այսինքն կամ մենք պիտի կոնստրուկցիոն փոփոխություններ իրականացնենք կամ ամբողջությամբ նոր կամուրջ կառուցենք առնվազն 1 երթևեկելի գոտու հատվածում։ Առաջիկա տարում Սևանից Երևան եկողները այլընտրանքային ճանապարհ կունենան։ Ֆանտան գյուղով կամ Սոլակ ու Խաղսի գյուղերով Հրազդան դուրս եկող հատվածներից մեկն է վերանորոգվելու մինչև հուլիսի վերջ եւ բերվելու է երթևեկելի վիճակի։ Իսկ մինչ այդ երթևեկությունը շարունակվելու է կամուրջի վրայով, այնպես ինչպես հիմա է, հանդիպակաց ուղղությամբ 1 երթևեկելի գոտիով։ Փլուզված կամուրջի հարցը շատ ավելի բարդ է։ Վերականգնման համար հատուկ կոնստրուկցիաներ են պետք, որ այս պահին չկան։ Տեղում աշխատող կամրջաշինության մասնագետն է պարզաբանում։ Ամենակարևորը էջանները պատրաստել։ Հիմա ներկա մոմենտին այդպես էջաններ չկա, տեղաձև էջաններ։ Այս նայած երկու կազմակերպել, որ հիմնարկը պետք է սարքի, ապահովկա է։ Կամուրջի մնացած հատվածների փլուզման վտանգը գրեթե զրոյական է, պարզաբանում է Չարենցավանի քաղաքաշինության բաժնի պետը։ Տեղում մինչև փլուզումն են ուսումնասիրություններ եղել, փլուզումից հետո էլ։ Ուսումնասիրությունները կատարվել է, դրա համար միակողմանի են երթևեկությունը սարքել, որ ասենք ինքը մոստը առանձին կոնստրուկցիաներով հավաքված կառույց է, որ ասենք մյուս հատվածը անխափան օգտագործումը բացարձակ վտանգ չի սպառում, էլի։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարն ասում է, դեպքն աննախադեպ է։ Երբեք կայծակի հետևանքով կամուրջի փլուզում տեղի չի ունեցել, բայց կամուրջ վերանորոգելու փորձ նախկինում ունեցել են։ Հայանիստի կամուրջն են նորոգել։ Ինչ վերաբերում է M4 հանրապետական ճանապարհի այս կամրջի կառուցմանը, որոշել են հրատապ մրցույթ անցկացնել եւ անցնել շինարարության փուլ։ Թե որքան կարժենա Հայաստանի բյուջեի համար նոր կամրջի կառուցումը կամ կոնստրուկցիոն փոփոխությունը, պարզ կդառնա մրցույթի անցկացումից հետո։ Սեդա Գյուրեղյան, Մհեր Դավթյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։